Հայտա բյուրոյի անդամ Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ Մուրադ Փափազյանը ընդդեմ Հայաստանի ԱԱԾ-ի դատական նիստը հետաձգվել է, քանի որ ԱԱԾ-ն չի ներկայացրել անհրաժեշտ ապացույցները։ Փափազյանի գործով նիստը անցկացվել է դրմփակ դատարանի փոփոխված կազմով։ Փաստաբան Սիրանուր Սահակյանը չի բացառում, որ ԱԱԾ-ն պարզապես ժամանակ է շահում։ Ինչպես գիտեք, դաշնակցության բյուրոյի անդամ Մուրադ Փափազյանը դատի էր տվել Հայաստանի ԱԱԾ-ին, պահանջելով, որ վարչական դատարանը ԱԱԾ-ին պարտավորեցնի հանել Իրան ունը պերսոնա նոն գրատա հրճակված մարդկանց ցուցակից ու թույլատրի իր ազատ մուտքը Հայաստան։ Մուրադ Փափազյանին անցյալ տարի հուլիսի 13-ին ԱԱԾ աշխատակիցները օթակայանից հետ էին ուղարկել առանց որևէ պարզաբանման։ Դատարանը պահանջեց ապացույցի տրամադրում, ապացույցները հասանելի լինելուց հետո նոր կորոշվի գործի հետագա ընթացքը։ Այս գործի իրավական փաստական հիմքերը թույլ են, այլ կերպ ասած խարխուլ են, ուստի ժամանակ շահելը ևս կարող է տակտիկական նկատառում լինել։ Կարծում եմ, Մուրադ Փափազյանը տեղի չի տվել և իր հայանպաստ գործունեությունը շարունակում է եվրոպական համայնքներում, հատկապես այս օրհասական պահին, երբ մենք ունենք բազում չլուծված արտաքին խնդիրներ։